Լեռնային Ղարաբաղում ձերբակալված եւ Ադրբեջան տեղափոխված Արցախի նախկին նախագահները, ռազմաքաղաքական բարձրաստիճան պաշտոնյաները մինչ օրը շարունակում են գտնվել Բաքվում։ Ուզում եմ իմանալ, թե այս ընթացքում ինչ քայլեր է իրականացրել Հայաստանի Հանրապետությունը նրանց Հայաստան կամ երրորդ երկիր տեղափոխելու ուղղությամբ, որն է եղել վերջին քայլը կամ առհասարակական բանակցություններ այս առումով, եւ բացի այդ էլ ամիսներ առաջ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինն ասաց, որ Արցախի նախկին նախագահներին Հայաստանում չեն սպասում։ Հիմքեր ունի այդպես կարծելու Ռուսաստանի Դաշնության նախագահը եւ չեն սպասում արդյոք Արցախի նախկին նախագահներին Հայաստանում։ Նախ գիտեք, ես ձեռնպահ կմնամ Ռուսաստանի նախագահային ձեր կողմից վերագրող արտահայտությունը մեկնաբանելով, որովհետեւ համեմատ դեպի այդպես բան չեմ լսել, չեմ բացառում, որ եղել է, ես բաց եմ թողել, բայց ինչպես նախկինում ասել եմ, ուրիշին վերագրվող ուղիղ մեջբերումները նախընտրում եմ մեկնաբանել միայն անձամբ դրանք կարդալուց կամ ծանոթանալուց հետո։ Երկրորդը, իրականում ձեր հարցին արդեն իսկ պատասխանեցի նախորդ հարցերից մեկին, ասելով, որ Ադրբեջանում պահվող գերիների պատանդների, այլ պահվող անձանց վերադարձի համար ամենօրյա աշխատանք է արվում։ Գիտեք ինչ, եւ ես հասկանում եմ նաեւ, որ այդ ամենօրյա աշխատանքը, այդ ամենօրյա աշխատանքի նկարագրությունը նույնիսկ անիմաստ է, քանի դեռ արդյունք չկա։ Դակ նախկինում էլ գերեվարված մեր հայրենակիցների հարազատների հետ հանդիպումների ընթացքում ես ընդունում էի նաեւ այդ տեսակետը, անկեղծ ասած մի քիչ պահից նաև խուսափում էի ամենայն հարգանքով նրանց հետ հանդիպելուց, որովհետև իրենց էլ էի ասում, ես հասկանում եմ, որ ես հիմա ինչ էլ ասեմ, այս արինք, ստեղ գնացինք, այնտեղ գնացինք, ստեղ զանգեցինք, ստեղ խոսացինք, դա ձեզ համար ոչ մի բան է, քանի դեռ ձեր հարազատները ձեր տանը չեն, եւ դա նորմալ ընկալում է, եւ հետեւաբար հարցի ճիշտ, կոռեկտ եւ սոլիդ պատասխանը այն է, ինչ որ ես առաջարկում եմ, որ մենք ամենօրյա աշխատում ենք։ Արդյունավետ է այդ աշխատանքը, քանի դեռ վերադարձը տեղի չի ունեցել, ակնհայտորեն ոչ։ Բայց նույն կերպ մենք շատ երկար անարդյունավետ աշխատանք արեցինք մեր դեկտեմբերին վերադարձած եղբայրներին վերադարձնելու հարցով, այդ աշխատանքը արդյունավետ էր, անարդյունավետ էր այնքան ժամանակ, քանի դեռ նրանք չվերադարձան։ Նույնիսկ նրանց վերադարձից 5 րոպե առաջ դա անիմաստ, անարդյունավետ, անիմաստ չէ, անարդյունավետ եւ այսպես ասած սիզիփոսյան աշխատանք էր, որը մենք պարտավոր էինք անել եւ պարտավոր էինք անել, եւ այո, շատերին կարող էր դա նույնիսկ թվալ մեր հավաստիացումները ամենօրյան աշխատանքին, նույնիսկ կարող էր թվալ անիմաստ ուղղակի խոսակցություն։